Բարև ձեզ, Իրավունք TV-ի եթերում օրվա լուրերն են։ Այսօրվա լուրերը համառոտ։ Զորավարժությունների քողի տակ ուժեր և միջոցներ են կենտրոնացվում։ Որ հիվանդության դեպքում է դիմակ կրելը, անգամ փակ տարածքներում բավական ռիսկային։ Ի վերջո տեղի կունենա վերջի զանգ, թե ոչ։ Մեծ աղմուկ Մահմադա Գանդի արձանի տեղադրման շուրջ։ Ոլորտի ամենամեծ վնասը ստեղծագործական պրոցեսի դադարն է։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Մայիսի 18-ից Ադրբեջանի բանակում մեկնարկել է խոշոր զորավարժություն, որը տևելու է մինչև մայիսի 22-ը։ Մասշտաբային զորախաղերին ներգրաված են 10,000 զինվորական և մեծաքանակ զինտեխնիկա, տանկեր, ինչը աննախադեպ թիվ կարելի է համարել։ Զուգահեռ զորավարժություն է մեկնարկել նաև Նախիջևանում։ Ադրբեջանի ղեկավարությունն անտեսել է զորավարժության մասին տեղեկացնելու պարտավորությունը։ Այս և առ հասարակ Արցախի շուրջ ծավալվող խմորումների, սորոսականների ակտիվացման և այլ ուշագրավ հարցերի շուրջ Իրավունք TV-ի տաղավարում զրուցել ենք հայտնի ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանի հետ։ Զրույցից մի հատված դիտեք տեսանյութում, իսկ հարցազրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա Իրավունք թերթի տպագիր համարում։ Շնորհակալ եմ, ուրեմն ցանկացած զորավարժություն ունի քաղաքական ենթատեքստ և այս զորավարժությունների քաղաքական ենթատեքստը առավել քան հստակ է ճնշում բանեցնել հայկական կողմի վրա, որպիսի բանակցային գործընթացում հայկական կողմը հնարավորինս ավելի մեծ զիջումների գնա։ Շատ հստակ տրամաբանություն կա, եթե բանակցող կողմերից մեկը, հակամարտ կողմերը բանակցում են մեկը մյուսի, եթե բանակցող կողմերից մեկը աստիճանաբար գնում է զիջումների ճանապարով, ապա հակառակ կողմը ճնշումն ավելի է մեծացնում, հնարավորինս ավելի մեծ զիջումներ կորզելու նպատակով։ Հիմա հայկական կողմը, իդեմս Նիկոլ Փաշինյանի 2018-ի այդ հայտնի Դուշանբեի վերելակային պայմանավորվածություններից սկսել է քայլ առ քայլ զիջումների ճանապարհով գնալ, սա առավել քան հստակ է, և ադրբեջանական կողմը այդ իր համար ցանկալի ընթացքը տեսնելով մի առժամանակ, ասենք հետևյալ կերպ, ընդգծված ագրեսիվ կեցված կկարծես թե հանդես չէր բերում։ Հիմա բանը հասել է մի այնպիսի հանգրվանի, որից այն կողմ մեզ համար կարմիր գիծն է, և որպիսի հայկական կողմը հատի այդ կարմիր գիծը և ավելի մեծ ճնշումների գնա, ադրբեջանական կողմը բանեցնում է ճնշումներ իդեմս նման զորավարժությունների։ Դիմակ գրելը անգամ փակ տարածքներում բավական ռիսկային է շնչառական խնդիրներ ունեցող անձանց համար։ Այս մասին Իրավունք թերթի հետ զրույցում անդրադառնալով արտակարգ դրության հետևանքով դիմակ և ձեռնոցներ գրելուն ասել է առողջապահության նախկին նախարար Նորայր Դավիթյանը։ Հավելելով, ինչպես օրինակ քրոնիկ ասթմա ունեցողների դեպքում, ես խորհուրդ կտամ նրանց քիչ շփվել, ավելի լավ է մեկուսանալ, դուրս ու ներս քիչ անել, որովհետև նրանց պարագայում վիրուսը կրկնակի վտանգավոր է, իսկ դիմակայելը կարող է, այո, կանխել վիրուսով վարակվելու վտանգը, բայց փոխարենը լրջացնել կոնկրետ հիվանդությունը, որովհետև մի մոռացեք, որ ասթմա և լուրջ շնչառական հիվանդություններ ունեցող անձինք առանց այն էլ հատուկ հաբեր են օգտագործում շնչառությունը կարգավորելու համար, իսկ դիմակայելը կարող է ավելորդ շնչառական խնդիրներ ստեղծել։ Հասել ենք արդյոք հիվանդության պիկին, ինչ է սպասվում Հայաստանի Հանրապետությանը, երբ վիրուսը կնահանջի, այս և այլ հարցերի շուրջ պարոն Դավիթյանի հետաքրքիր դիտարկումներին կարող եք ծանոթանալ Իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Կրթության, գիտության, մշակույթի սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը նշել էր, որ վերջին զանգի միջոցառումները կանցկացվեն միայն այն ժամանակ, երբ առողջապահության նախարարությունը կհայտարարի համավարակի հաղթահարման մասին և գործող սահմանափակումները կվերացվեն։ Մենք միասին որևէ օր կորոշենք և վերջին զանգի առողջությունները կիրականացնենք։ Նախարարներն ու պաշտոնյաներն էլ ձեզ հետ միասին կմասնակցեն, դպրոցն ավարտող աշակերտների խոստացավ նախարարը։ Սակայն, ինչպես շատ հաճախ, այնպես էլ հիմա, կրթության, գիտության, մշակույթի սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը անպատասխանատու գտնվեց իր հայտարարությունը։
հայտարարությունների համար։ Իրավունք.com-ը կապ հաստատեց կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարի մամուլի խոսնակ Օֆելիա Կամավոսյանի հետ որոշ հանգամանքներ պարզելու նպատակով։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի մամուլի խոսնակը նշեց, որ ամեն բան հստակեցվել է եւ այս տարի վերջին զանգի առողջությունները տեղի չեն ունենալու։ Այնքան ժամանակ միջև առողջապահության նախարարությունը կհայտարարի համավարակի հաղթահարման մասին եւ գործող սահմանափակումները կվերանան, ինչպես որ նշել է նախարար Արայիկ Հարությունյանը։ Մահմադա Գանդիի արձանը աջապնյակում տեղադրման վերաբերյալ իրավունքը զրուցել է Երևանի այլընտրանքային քաղաքապետարան նախաձեռնության ղեկավար Սոնա Աղեկյանի հետ։ Նա շարունակում է պնդել, որ տեղադրման դեպքում անձամբ կոտրելու է արձանը։ Մանրամասները դիտեք տեսանյութով։ Այո, Մահատմա Գանդին, քանի որ ճիշտ է համարվում էր խաղաղ հեղափոխական, բայց մենք հստակ գիտենք նրա դիրքորոշումը հայկական հարցի վերաբերյալ, հստակ գիտենք, որ նա Աթաթուրքի մտերիմ գործընկերներ եւ Աթաթուրքին համարում էր անաեւ աստված իրենց այդ հավատքի շնորհիվ նաև, եւ ամեն ինչ անում էր եւ դրամաշնորեր կատարում, դրամահավաքներ էր կատարում, որպեսզի կարողանար օգնել Աթաթուրքին իր ցեղասպան գործում։ Եվ այս ամենի նկատի ունենալով, եւ ոչ միայն այս ամենի նկատի ունենալով, Երևանի ավականին 45 անդամներով այնտեղ նստած լսեցին զեկուցողին։ Զեկուցողի միակ հիմնարար փաստարկը այն էր, որ հնդկական կողմը ինքն է առաջարկել տեղադրել Մահատմա Գանդիի արձանը որպես ազգերի հայր, եւ նաեւ հոգում է հնդկական կողմը տեղափոխման եւ տեղադրման ծախսերը։ Ես նաեւ մտավախություն ունեմ, որ բազմիցս անգամներ Մահատմա Գանդիի արձանը հենց Հնդկաստանում է կոտրվել հնդիկների կողմից, միգուցե այդ կոտրված արձաններից մեկը, այսպես ասած, մեր խոսակցականով ասած, պաչինկա անեն, իրար կպցնեն ու բերեն տեղադրեն, որպեսզի Երևանում լինի Նիկոլ Փաշինյանի նախապապի արձանը։ Միակ տարբերությունը թերևս այն է, որ Մահատմա Գանդին քայլել էր ոտաբոբիկ, Նիկոլ Փաշինյանը հագել էր կոշիկներ եւ այդպես էր քայլում։ Իհարկե մենք դեմ ենք, եւ քանի որ Երևանին պարտադրվել է ավականի, բայց իրանք ավականի անդամներ չեն, այլապես նրանք գոնե հարց կուղղեին, թե համաշխարհային պատմության մեջ կամ հայ ազգի համար ինչ է արել այս գործիչը, որ նրան պետք է արժանացնենք մեր գեղեցիկ, գողտրիկ, համայն հայության մայրաքաղաքի մի սուր փողակտորը տրամադրել։ Գրեթե երկու ամիս հայաստանյան բոլոր թատրոնները գործում էին առցանց հարթակում, ցուցադրելով արխիվում ի պատված ներկայացումների տեսաձայնագրությունները։ Սակայն օրերս կրկին արտակարգդրության ժամկետին երկարացման հետ միասին ի հայտ եկան նոր պահանջներ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից։ Ըստ Հայաստանի Հանրապետության պարտի ցուցումների, ստեղծագործական կոլեկտիվները կարող են իրենց գործունեությունը ծավալել բացօթյա տարածքներում։ Հայաստանի Թատերական Գործիչների Միության նախագահ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնի գլխավոր ռեժիսոր Հակոբ Ղազանչյանն իրավունքի հետ զրույցում առադառնալով բացօթյա փորձերին ասաց. Բացօթյա միջոցառումներ, ներկայացումներ կարելի է, իսկ փորձերն անել բացօթյա տարածքներում չեմ պատկերացնում, մի քիչ լուրջ են վերաբերվում։ Այս ընթացքում, ըստ ՏԹԿՄ նախագահի, ամենամեծ վնասը ստեղծագործական պրոցեսի դադարն է եղել։ Թատրոնը պետք է անընդհատ ապրի, շնչի, թատրոնում պետք է անընդհատ փորձեր արվեն, ներկայացումներ բեմադրվեն։ Կուլիսների ցանկում այդ կյանքը պետք է չընդհատվի։ Ինչ որտեղ բեմադրիչները կընթերցեն պիեսներ, կաշխատեն ապագա ներկայացման վրա, ինչ որ բաներ կհորինեն, բայց դերասանի համար պարապուրտը սարսափելի է, ամենամեծ չարիքն է, որը երբևէ կարող է որևէ դերասանի հասնել։ Այս երկու ամսվա ընթացքում ոլորտի ամենամեծ վնասը ստեղծագործական պրոցեսի դադարն էր։ Հակոբ Ղազանչյանի հետ զրույցն ամբողջությամբ կարդացեք վաղվա տպագիր իրավունքում։ Ջրակայուն շրջանակներով 700 տեսակ հայելիներ նախատեսված, ինչպես տան լոգասենյակների, այնպես էլ ցանկացած այլ վայրի համար։ Առաքումն անվճար հայելի պատվերով։ Հեռախոս 091 909 919։